Վերջի շրջանում, պատերազմից հետո ինքը խաղում է բացարձակ բաց խաղաքարտերով։ Ինքը ասում է՝ ես սա եմ, անելու եմ սա, իմ օրակարգը սա է, տղա եք, կարաք, ձեռքս բռնեք։ Եւ ցավոք սրտի առ այս պահը որևէ կերպ չի հաջողվում այդ ձեռքը բռնել եւ կասեցնել այն մնացյալ արհավիրքները, որը ինքը ասել է եւ անելու է։ Հաջորդը լինելու է Վեհափառը, մեկ րոպե անգամ չկասկածեք։ Հաջորդը լինելու է Սամվել Կարապետյանը, հաջորդը լինելու են իր մյուս քաղաքական ընդդիմախոսները, մեկ րոպե անգամ չկասկածեք։ Հիմա կարողանում ենք մենք, այդ թվում եկեղեցին կարողանում է կանխել այն վտանգը, որ ինքը բերելու է, ինքը հեռացնելու է Վեհափառին, պետք լինի կալանավորելու է Վեհափառին։ Եթե մարդիկ կան ասում են՝ ոնց Վեհափառին էլ է կալանավորելու, իսկ ինչի չպիտի կալանավորի որ, իսկ ով է ասել, որ ինքը չի կալանավորելու Վեհափառին, անելու է։ Հիմա ՀԱԿ-ա Նիկոլ Ճամբարը կամ կարողանում է այս ամենը կանխել, կամ մենք մեր հերթական հանդիպման ժամանակ խոսելու ենք, բա ոնց եղավ, որ Տիգրանաշենը հանձնվեց, բա ոնց եղավ, որ Վեհափառին տապալեցին պոլին, հատակին եւ կալանավորեցին, ցավոք։